কাফের ছিলেন আর্দা দামায়ান নিগবদেরিন গালিলে একটা পাতা হে আশকালিন নিগুতে বাদ মেক কাফের ছিলেন মেক হাসাক কিমানান ԱԺՄ-ի 1998-ի փետրվարի 15-ի հանրահավաքը աչքալուսանքի հանրահավաք է, Լևոն Տեր-Պետրոսյանը հեռացավ։ Առաջին քայլնարված է։ Օտարից էլ բարձ իշխանությունները հեռացան։ Մի քանի կուսակցություն է մասնակցում այս հանրահավաքին նախագահի երկու թեկնածու, Վազգեն Մանուկյանն անընդունելի է համարում նախորդ իշխանությունների հանդեպ վրեժ խնդրությունը։ Հիմա մնում է հաղթել նախագահի արտահերտ ընտրությունները։ Ճակատագիրը մեզ նորից տվեց այդ հնարավորությունը։ Երբ ինձ հայ մարդուն ասում են, որ 10 տարի Հայաստանում չի ապրել, ես հարցնում եմ, իսկ ինչ Ղարաբաղը Հայաստան, չէ՞։ 1998-ի այս օրերի հիմնական թեման վարչապետ Ռոբերտ Քոչարյանի Հայաստանի քաղաքացի լինելու հարցն է։ Նա սահմանադրության պահանջած 10 տարվա քաղաքացիությունը չունի։ Իսկ որտեղ է նա ապրել, Ադրբեջանում։ Ուրեմն Ղարաբաղը Ադրբեջան է։ Դաշնակցությունն արտահերտ ընտրություններում պաշտպանելու է Ռոբերտ Քոչարյանի թեկնածությունը, այս մարդու քաղաքացիություն չունենալու սահմանադրական արգելքը շրջանցելը նա սրբապղծություն չի համարում, քանի որ այդ սահմանադրությունն ընդունվել է կեղծիքներով։ Նախագահի արտահերտ ընտրություններում Սիմ Կուսակցությունը կառաջադրի իր նախագահ Արանդ Խաչատրյանի թեկնածությունը։ 1998-ի այս օրը Սիմ նախագահ Արանդ Խաչատրյանն ասում է, որ կարող էին պաշտպանել Վազգեն Մանուկյանի թեկնածությունը և հանդես գալ միասնական դաշինքով, բայց նման բան չեն անի։ Ուղիղ 10 տարի առաջ այս օրը խորհրդային վերջին զինվորը դուրս եկավ Աֆղանստանի տարածքից, աֆղանական պատերազմին մասնակցեց 4000 հայ զինվոր, որոնցից զոհվեց 85 հոգի։ 1999-ի փետրվարի 15-ին Հանրապետության հրապարակում հավաքվել էին այդ պատերազմի վետերաններն ու հաշմանդամները։ Ծառայել եմ Աֆղանստան, հետ եղել է դպրոց, ոնց ասած, էլ մարտական դպրոց։ Երեկոյան պետությունից մոռացված այս մարտիկ հավաքվում են օպերայի դահլիճում պետականորեն նշելու այս օրը։ Այս 10 տարիների ընթացքում ոչինչով չի օգնել, ասենք, ինչ արվել է, ասենք, մենք մեզ մեր միջոցով է արվել։ Վերջին տարիների ընթացքում կարող է պատահի հնարավորություն չի եղել, կամ էլ ժամանակ չի եղել։ Պետության կողմից այս վերջին մի 6 տարիներին համարյա ոչ մի բան, այս վերջին 1 տարում նոր սկսել են ինչ-որ օգնություններ ցույց տալ։ Այսօրը համենայն դեպս խոստումների և պարգևների օր էր։ Նույն օրը Մոսկվայից Երևանի ժամանում Ռուսաստանի մայրաքաղաքի քաղաքապետը, այցի ամենասկզբում վարչապետի ուղեկցությամբ նա ծամում է հայկական լավաշը, խմում է մեր ջերմուկն ու գինին։ Լուշկովի տրամադրությունը բարձր է, կարելի է հայկական ռադիոյի անեկդոտներից պատմել։ Может ли Запорожец ехать со скоростью 120 км в час? Армянское радио отвечает: может, если его спустить с горы Арарат. 2001-ի այսօրը սկսվում է հոկտեմբերի 27-ի դատաքննությունը, անվտանգության միջոցառումներն աննախադեպ են։ Նույնիսկ ազգային ժողովի падգամավորներն ստիպված են դատարկել գրպանները եւ պայուսակները։ Հերմինե Նաղդալյանին հրամաններ է տալիս փոխոստիկանապետ Վարյանը։ Դատարանում գտնվողները մեղադրյալներին դիմավորում են զուսպ, հնչում է միայն մի ռեպլիկ. Ժողովրդի ձեռքը տվեք նրանց։ Այսօրվա նրանց տեսքը ասպես լավ կերած խմած, այնօրվա նրանց վիճակը արտաքին, հեչ համեմատելու բան չէ։ Տրամադրությունները շատ բարձր էր, այնպես որ նրանք միայն ավտոմատներ էին։ Թեյել են տվել, երևի կոնյակել են տվել, լավ էլ կերակրել են, հարուստ պետություն ենք։ Դատարանի մթնոլորտին չդիմանալով այն լքում է Կարեն Դեմիրճյանի այրին։ Արտարադատության նախարար Դավիթ Հարությունյանն ասում է, որ դատը լուսաբանող լրագրողները չպետք է լուսաբանեն դատաքննական ցուցմունքները։ Բոլորին հայտնի է երևի, որ օրինակ վկանները հենց դատական նիստի սկզբից հրավիրվում են դուրս, եւ շատ բնական է, որպեսզի ընթացքում ցուցմունքները, որոնք տալիս են կողմերը, նրանք անդրադարձ չունենան եւ չազդեն վկայի ցուցմունքի անաչառության վրա։ Դատի առաջին օրը դրսում մարդկանց բազմություն է, պաշտպանության նախկին նախարարն ընդունում է, որ ժամանակին իրենք որպես պաշտոնյա ինչ որ կերպ կապ են ունեցել նախաքննական մարմնի հետ։ Աջակցություն եղել է եւ Արամ Սարգսյանի խնդիրը, իմ խնդիրը հետեւյալն է. Ոչ թե ձերբակալել այն մարդկանց, ով մեղավոր չի, այլև եթե կան ցուցումներ, կան փաստեր, դրա հիման վրա ձերբակալել։ Վազգեն Սարգսյանի մայրն արդեն գիտի, թե ինչ հարց լուծեց հոկտեմբերի 27-ը։ Ես չգիտեմ, թե սկզբանե ինչ է եղել, բայց հիմա դա է, որ անցավ իհարկե նրանց ձեռքը, ով երազում էր։ Դատարանի մոտ է նաև Նաիրի և Կարեն Հունանյանների հայրը։ Ես որտեղ եմ եղել, որ իմանամ արելա, թե չի արել։ Չեք տեսել։ Դուք եք արել, ինչ իմանամ, ով արել։ Կադրերում չեք տեսել։ Չէ, ոչ իմ նաև հերոսացություն եմ։
2008-ի փետրվարի 14-ին նախագահի ընտրություններին մնացել է 5 օր։ Արարատում Սերժ Սարգսյանն ասում է, որ չի չարախոսի իրեն մրցակից նախագահի մյուս տեխնատուներին։ Նրանք այն աստիճանի են հասել, որ իրենց չարությունը դարձել է իրենց դիվային վարքագծի պատճառ։ Իսկ ինչու պետք է միանայի Լևոն Տեր-Պետրոսյանին մի գորշի, որը ամբողջ նախագահական ընտրությունների քարոզարշավից առաջ եւ ամբողջ քարոզարշավի ընթացքում անվանարկում է ինձ եւ իմ թիմին։ 2012-ի փետրվարի 15-ին լրագրողները դեռ հանգիստ չեն տալիս Արթուր Բաղդասարյանին, փորձելով հասկանալ, թե ինչու նա 2008-ին չմիացավ Լևոն Տեր-Պետրոսյանին եւ պատճառ դարձավ մարտի 1-ի։ Արդյունքում այս քաղաքում, այս երկրում հոսեց մեծ արյուն։ Նույն օրը Պորնո աստղ Չիչոլինան մեծամասնական ընտրակարգը պահպանելու կառավարության գլխավոր փաստարկն է ընդդեմ ընտրություններից առաջ համամասնական ընտրակարգի անցնելու ընդդիմության պահանջին։ Կհիշեցնեմ Իտալիայում, երբ որ Պորնո աստղ Չիչոլինան դարձավ մի քաղաքական ուժի պարավոզը եւ նրանց բերեց պարլամենտ։ Դավիթ Հարությունյանը հիշեցնում է, որ համամասնական ընտրակարգը Գերմանիայում իշխանության բերեց ֆաշիստներին։ Մոռացեք համամասնական ընտրակարգը։